Ալիևի նման հռետորաբանությունը մեր համար նորություն չէ, բայց ցավոք սրտի կարծում եմ բանակցային գործընթացում ներգրավված Հայաստանապետության իշխանությունների անհերատես և ոչ պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում նաև ձևավորվում է նման հռետորաբանությունը կապված Հայաստանապետության բնակչության կամ նրա ընդունված իշխանությունների նկատմամբ։ Ալիևը շատ լավ է հասկանում, որ Արցախում օրինական ընտրություններով ընտրված բարձրագույն մանդատ ուսենցող մեկ հայրչական մարմին ազգային ժողովը և Հանրապետության նախագահը, դա սուբյեկտայնությունը խորհրդանշող գլխավոր մարմիններն են։ Ըստ այդմ հերթական քայլում նա սկսում է նաև անդրադառնալ այդ կառույցների հետ կապված իր վերաբերմունքն ու դիրքորոշումը հայտնել։ Բայց տեսեք, այստեղ այնքան էական չէ, թե մենք ինչպես ենք արձագանքելու Ալիևի հայտարություններին, որովհետև բազմաթիվ անգամ Արցախյան ազգային ժողովը հայտարությունների տեսքով իր միասնական դիրքորոշումը հայտնել է այդ հարցի հետ կապված, եւ ոչ միայն այդ։ Բայց այստեղ հակասական ինչ է առաջանում։ Հայաստանապետության վարչապետը Երակոմ ձևաչափով հանդիպման ընթացքում նշում է, որ մեր համար շատ կարևոր Արցախյանապետությունը իհարկե չի նշում Արցախի ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների անվտանգության հարցը։ Հիմա հարց, ինչպես մենք կարող ենք հաշվի առնել, որ այդ խոսքը ինչ որ ձևաչափով որևէ արժեք ունի այդ հարթակում, որտեղ նա հնչեցնում է, որովհետև նման հռետորաբանություն և ժողովրդի իրավունքներով անվտանգություն դա ուղղակի հակադարձ համապատական հասկացողություններ են։ Եթե փորձենք այսպես ժամանակագրության մեջ հետ նայել, 2018 թվականին իշխանության գալով, այսպես ասած, այսօրվա Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ նրանք բանակցությունը սկսում են նոր կետից, շատ որը ըստ էության ենթադրվում էր իրենից, որ դա մեսիջ է տրվում, որ շատ ավելի լավ եւ այլը եւ այլը։ Դեպքերը զարգացան, դրանից որոշ ժամանակ հետո Արցախյան մայրաքաղաքում կանգնած հայտարարում է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դրան հաջորդում է բոլորիս հայտնի իրադարձությունը, այնուհետև պատերազմը։ Պատերազմից հետո այն մոտեցումները, որը ցուցաբերում է իշխանությունը մեր հարցի հետ կապված, դրան հաջորդում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ ընտրությունները, որի մինչ արտահերտ ընտրությունները նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը նշում է, որ ես Արցախի ժողովրդի անունից որոշում կայացնելու իրավունք չունեմ։ Ընտրությունների ժամանակ նա իր ծրագիրը ներկայացնում է, որտեղ ամրագրված էր ինքնորոշման իրավունքը, որտեղ խոսվում է նաև ինչ-ինչ կետերում շրջանների դեօկուպացիայի հետ կապված։ Դրան հաջորդում է այդպիսի ոչը շփումների, որը այսօր մենք ականատես ենք դիմում։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ուրիշ ծրագրով ներկայանալով մեր ընտրողներին ստացել է վստահության քվե ստանձնել իշխանությունը, այսօր ուրիշ ուղղությամբ է տանում արտաքին քաղաքականությունը։ Եվ տեսեք, բանակցություն ասած այստեղ նաև որոշակի ներդրություն կա։ Այժմ խոսվում է երկու պետությունների տարածքային ամբողջականությունը փոխադարձաբար ճանաչելու մասին, կարծես առաջին հայացքից այնպիսի տպավորություն է, որ դա Հայաստանի Հանրապետության հարցն է, եթե մի պահ փորձենք մի կողմ դնենք Արցախի Հանրապետության հետ կապված հարց, բայց բնականաբար դա ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը նշված թվում, արդեն իր վերջին մամուլի ասուլիսում և նաև Երակոմ հանդիպման ընթացքում մի քանի անգամ նշեց, որ այո, մենք այդ թվի մեջ նկատի ունենք նաև Լեռնային Ղարաբաղը։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ առնվազն այդ իրավասությունը, լիազորությունը ես չեմ տեսնում, որ ունի այն նմանատիպ պայմանագիր, խաղաղության պայմանագիր կլինի, առանձին պայմանագրով այդ փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչումը կլինի, և առնվազն Հայաստանի Հանրապետության ընտրողները իրավունք ունեն հանրաքվեով իրենց կարծիքը հայտնելու նմանատիպ պատմական ու պատասխանատու որոշում կայացնելուց առաջ։